խոսքի ուժ զարգացման զուգահեռ նաև կա խոսք, բայց երբ որ երեխան սկսում է խոսել կակազելով։ Դա ինչ խնդիր է։ Այսօր բավականաչափ մեծ թիվ է կազմում նաև կակազությունը։ Վիճակագրությունը կբերեմ առողջապահական համաշխարհային կազմակերպության տվյալների, փոքրիկների մոտ կակազությունը ավելի մեծ թիվ է կազմում, քան մեծահասակների մոտ, ընդհանուր բնակչության 5%-ը երեխաների կակազող են, իսկ մեծահասակների մոտ 1% է ընդամենը կազմում այս խնդիրը։ Հետևաբար կարելի է երկու տեսանկյունից սա դիտարկել։ Առաջինը, որ երեխաները շատ խոցելի են նյարդային համակարգի նուրբ լինելու եւ այսօրվա շատ խելահեղ ինֆորմացիայի ծավալի պայմաններում, եւ երկրորդը, որ փաստորեն հնարավոր է հաղթահարել վաղ տարիքում երեխայի այս դժվարությունները եւ մեծահասակների շրջանում արդեն տոկոսը պակասում է։ Այստեղ կարևորվում է հասկանալ մեխանիզմները, երեխայի մոտ ինչից է առաջացել տվյալ խնդիրը, ինչ ճանապարհներ կարող ենք լուծումներ տալու համար գտնել, ծնողների ներգրավվելով իհարկե, եւ երեխայի անհատական ունակությունների բացահայտումը, դա պրոցեսի մեջ է հասկանալի դառնում։